हम वो इतून क्रिवेरन केल हम वो नुजू मेरी तस्नेर को तरे कंजी खोरीन तानी खागाक गोरचीता वर मार दरना अशखतां कानी किन चेर हम अजाइन वो चे मुजम इम कोर पारे खिने नारी नवाश खार कमी गचिल चे मुजम ललि सरकीना Բայց ամբոն չլսեց։ Մի խաղաղ առավոտ էր, մի տխուր առավոտ։ Տանցիկ ու արևանների եկան միջև գյուղի ծերը, գիքորից շերեպաչեցին ու ճամփադրին։ Քույրը, զնին, լաց էր լինում, իսկ փոքրիկ գալոն մոր գրկից ձեն էր տալի։ Գիքոլ, էդ ու՞ ես գնում, հե գիքոլ։ Գիքորը շուտ ետեր նայում, տեսնում էր դեռ գյուղի ծերին կանգնած են նրանք, ու մայրը գոգնոցով սրբում է աչքերը, դարձյալ հոր կողքով վազում կամ առաջներ ընկնում։ Մին էլ ետ նայեց, գյուղը ծածկվել էր բլուրի ետև։ Այնուհետև գիքորը հետ էր ընկնում։ Արի հա գիքոր ջան, արի հա, հասանքա, որդուն կանչելով գնում էր համբոն, շալակին մի խուրջին, մեջը մի քանի հաց ու պանիր ու մի երկու դաստա թութուն։ Իրիգնապահին, երբ անց էին կենում սարերը, մի անգամ էլ երևաց գյուղը հեռու մշուշում։ Ապի, հրենայ մեր տունն է նահա, ծույց տվավ գիքորը մատ մեկնելով դեպի գյուղը, թեև տունը իսկի չեր երևում ու անցան։ Առաջին իրիկունը ղոնաղ ընկան մի գյուղում, տանտերը համբույի հին ծանոթներ, դեղին սամավարը թշում էր թախտի ձերին, մի ջահել աղջիկ շրխշրխկացնելով բաժակները լվանում ու չայր շինում։ Նա մի սիրուն կարմիր շորուն էր հակին։ Գիքորն է տեղ մտկումը դրեց, որ երբ որ քաղաքումը փող աշխատի, իրան զաննի հիմար մի են տեսակ սիրուն շոր գարգի։ Իրիկնացից ետը տանտերն ու համբոն թին կտված չիբուխ կաշելով զրույց էին անում, բայց գիքորը շատ էր հոգնած, քունը տարավ։ Մյուս օրը հասան քաղաք ու իջան բազարը։ Բիձա, էդ երեխին ծառը ես տալու, խանութի ներսից հարցրեց մի վաճառական։ Հրամանք ես, ասավ համբոն ու գիքորին են կողմը հրեց։ Բի, ինձ տու, ես կբռնեմ, առաջարկեց վաճառականը։ Նրան ասում էին Բազաս Արտեմ։ Համբոն քաղաքում գիքորին ծառատվավ Բազաս Արտեմի տանը։ Պայմանն էր, որ գիքորը պետք է տունը մաքրեր, ամանները լվանար, ոտնամանները սրբեր, դուքանը բաժի ընտաներ ու ես տեսակ մանր ծառայություններ միջև մի տարի։ Մի տարուց ետը Բազազ նրան պետք է տաներ դուքան, շիներ դուքնի աշկերտ ու էսպես գիքորը պետք է բարձրանար։ «Հինգ տարի դերալա փող չեմ տա», ասաց Բազազը պայմանակապելիս։ «Թե դրուստը կուզես դեր դու պետք ատաս, որ կուորդին բան է սովորել, վախարիսկի բան չի գիտի, է»։ Դե ուր դիան գիտենա խազեին ջան, պատասխանեց ամբոն, ուր գիտե ցլերելուր կբերեի, ես էլ բերել եմ ուր բան սովորի։ Կսովորի, ամեն բան կսովորի, էնպես սովորի, որ ձեր կողմերից էն Նիկոլն ինչա, որ իրա համա դուք անունի բացարած, նա էլ ինձ մոտ չի մար դարավ, համա վերջը, որ մեջուղ չայի գդալու մեկանի բան գողցավ։ Չէ, խազեին ջան, սանիլ չի, որը թավուր բանանի է, կգամ կռնիցը կբռնեմ են, քուրը կգցեմ։ Հա, որ ձերը հալալ է, մարդ կդարնա։ Իմ դարդն է լեն աղա ջան, որ մարդ դարնա, լիզու սուորի, գրիլ կարթալ սուորի, նստիլ վերկենալ սուորի, մարդ չնանչի, որ աշխարքում ինձ մանսը խեղճ ու զուրկ չէ մնա։ Ինքն էլ աչկաբաց ռեխայա, մեր գեղական շկոլումն էլ գրաճան անչալել, վիրիսևն ու սիպտակը ջուգը մա։
Ама ганчанг сене ве лавмати ганек. Гари брехая, курпая. Базаза хам боин миам дацрецу, дурц гнац барцер-барцер жамайлов. Чай берек, хац берек, сранцама. Хайру вортин стацаин базаза артамиху аноцум. Дэми дуги дэзги кварджан. Тес нам инште сактраец дуз гали. Хэнц пэт канэз вэрж. Ясим. Оф, терец туц, мранчат самбону чебухала срец. Айнич ги кора чорском рэрдитум. Апи, сранг бухари чуне? Че, сранца печна, аена печа. Калел чунен? Сран калакациен, гегаци учен вер калкасен. Ба, хаца вердиане нутам. Поговарну ме нутам. Хацнелен поговарнам, егнел, катнел, мацоннел, петнел, джурнел. Ва, ба, сран тифлис казен, духла гочах кат, дершат банги манас. Мати кара, зерна кашутун чанес. Кареля кес порцелу ма пове кагацен мотканас воч. Теберелу не стараса, хана месинч погастех веренгацер. Ага, ezban nesteg gata, te ce? Astegel pristavka vor? Kabas? Vaqtu be vaqt desuden chingnes. Zeratan gats pora koru putchanes. Hazarum ye tsavu dardi dereng. Kezel lamtik kanes gjernere batchles mrses vuch. Миминел екоги една гирка гаргяс кувар пису чуница. Мерт-мерт чебуха берницанелов, вортун храту мер хамбон, айнинч гикора нанджу мер. Хаци катор танк ну картун катан. Керак ритер мацка катан. Шатан камелиран кутен кесталчан. Банчика балача, цара и каркнета, оререн, кематнен, ацкакенан. Ацкакенан. Шарнак умер хамбон, байцги кора, хора тинка тавац, кнелер артен. Эжаманак базазну иркина, вичумейн нерса. Кина тртанджумер, дэшгохум ворцаран хамер, нор сариц некац, вайрени, Иск март нурагер, вон микани таров, анварц царае гетел. Ева хаги кора цараючан мече. Хазейни хин глхарку мичава ганчнера кохац глухо, хин вот наманнера вот нерин, мимави блузел хакин, эспес вот из глух похвац, на настацер, базазарте михуану цуму миткерарум те. Нчие кабиран гелица, эсура ангел, хаминч петкани, Амен кнегацнум эйн нран. Негацнум эйн те тана, те дурса. Базази дукни ашкертнер нел шарунак, кики эйн канчам, ким те кашам, галхин хапам, галхарка кохама канчнера. Байцис болора танели банер эйн. Ам танели ненер вор начер гарован мкахцин димана. Իրենց տանը երբ սովում էր, գնում էր դաշտիցը հացեր առնում, կճկիցը պանիր էր հանում, ուտելով գնում խաղալու, կամ թե չէ փեշն էր դնում, գնում հանդը, երբ ուզում էր մի ծառետակի կամ մի աղբրի գլխի նստում ուտում։ Հիմի էստեղ ամեն ինչ ուրիշ տեսակ էր, ինչքան էլ սոված լիներ, պետք է սպասեր մինչև ճաշի ժամանակը գար, էն էլ դեռ ամենք նուտեին հետո ինքը։ Էդ անիծած ժամանակն էլ, էնքան ուշ էր գալի, որ խեղճի սիրտը քամ էր ընկնում թրթռում։